Մամ, այ մամ, կներես, բայց ես այսօր էլ եմ ուշտուն գալու, կներես, որ նորմալ չեմ ուտում, չեմ հանգստանում, ու քո ասած ինձ տանջում եմ, բայց ախր հասկացիր, որ ես ու այստեղ կանգնած շատ մարդիկ, մարդիկ, ովքեր մեզ միանում են երթերի ընթացքում, մարդիկ, ովքեր մեզ պատշգամբներից պաչիկներ են ուղարկում, բոլոր այդ մարդիկ, ովքեր մեզ ոգևորում են, մենք պայքարում ենք, որպեսզի քո ու մեր երկրում ապրող բոլոր մամաների ապագա թոռները ապրեն ապահով երկրում։ Մամ, հիշում ես, ասում էիր, որ մի ամբողջ սերունդ կորսեցինք, տատիկն էլ ասում էր, որ անմարդ մնացի, որովհետև տղերքը էլ չկան։ Ես հիմա այստեղ կանգնած եմ նրանց փոխարեն, ու հանուն նրանց։ Հա, ես էլ եմ ուզում իմ շատ համակուրսեցիների նման գնալ դասի, խորանալ մասնագիտությանս մեջ, երեկոյանել ընկերուներիս հետ սրճարան գնալ, բայց ես ու այստեղ կանգնած շատ երիտասարդներ հստակ հասկանում ենք, որ մեր այսօրվա ուսումը ոչ մեկին պետք չի գալու, եթե մենք չապրենք մեր կերտած Հայաստանում։ Մեր ուսումը ոչ մեկին պետք չի գալու, եթե մեր երկիրը լինի թշնամու ձեռքում։ Այստեղ, այսօր, այս հրապարակում, փակվող փողոցներում, անգամ ոստիկանական բաժանմունքներում է որոշվում մեր ով լինելը։ Եվ մենք այսօր բոլորս այստեղ ենք, որովհետև մենք ընտրել ենք մեր արժեքները։ Մենք այսօր այստեղ ենք, որովհետև ընտրել ենք մեր հայրենիքը։ Ուհա, ես այսօր նաև կանգնած եմ այստեղ ձեզ համար, դասի գնացող, քաղաքականությամբ զբաղվել չցանկացող, աթորագրվի միֆական հետքեր այստեղ փնտրող իմ սիրելի կուրսեցիներ ու ընկերներ ջան, ես պայքարում եմ նաև ձեզ համար, դուք ինչ-ինչ պատճառներով հիմա այստեղ չեք, ես կարող եմ հասկանալ, բայց երբ տարիներ հետո ձեր երեխան պատմության գիրքը ձեռքը առած, գաց ձեզ մոտ ու հարցնի 2022 թվականի հաղթական արցախյան երկրորդ շարժմանը մասնակցել ես, ձեր երեխան չի հասկանալու, որովհետև ոչինչ չի կարող լինել ավելի կարևոր, քան նրա ապագան է, ոչինչ չի կարող լինել ավելի թանկ, քան հայրենիքն է։ Ուհա, պայքարը գեղեցկացնում է մարդկանց, հայրենինքը գեղեցկացնում է մարդկանց։ Ժողովուրդ, երբևէ Ֆրանսիայի հրապարակում կանգնած նայել եք ձեր շուրջը, խնդրում եմ հիմա մի հատ բոլորդ նայեք ձեր շուրջը, տեսեք, թե ինչ սիրուն են մարդիկ, ինչքան սիրուն են պայքարող մարդիկ։ Մենք, որ բուհեր էին գնում ակցիաներ իրականացնելու, մեզ մեկնաբանություններում գրում էին, մոդելների են ներգրավում արդեն, ընդդիմությունը շարժման մեջ մոդելների են ներգրավում, չէ, մոդելների չենք ներգրավում, ուղղակի բոլոր պայքարող մարդիկ ենքան սիրուն են։ Ու այո, բացի սիրուն լինելուց, պայքարող երիտասարդները նաև շատ խելացի են, ու որ ամենակարևորն է, հստակ գիտեկցում են իրենց հայրենիքի արժեքը ու զգում են դրա ջերմությունը։ Ես համոզված եմ, որ տարիներ հետո այդ նույն ջերմությամբ սիրելու են իրենց ամուսիններին ու կանանց։ Այս որ ասեցի, մի դեպք հիշեցի, ուրեմն մեր Արտուրը, Արտ, կներես, որ դեպքը հանրայնացնում եմ, բայց պիտի ասեմ, ուրեմն մեր Արտուրի ընկերուհին պայքարի ընթացքում իրենից նեղանում է, պատճառաբանելով, որ իրեն շատ ժամանակ չի հասցնում դրամադրել,
Դե գիտեք, մեր Արտուրը, մեր բոլորի պես ամբողջ օրը կամ փողոցներ էր փակում, կամ ոստիկանական բաժանմունքներում էր, կամ ձեր հետ միասին էստեղ կանգնած գոռում էր «Պայքար! Պայքար! Պայքար! Պայքար!» Այդպես Արտուրի ընկերուհին նեղանում է իրենի, ճիշտ ասած, որովհետև շատ ժամանակ իրեն չի կարողանում տրամադրել։ Արտուրն էլ մի անգամ ընկերուհու հետ զբոսնելիս է լինում, ու պատահաբար քայլերը իրենց տանում են դեպի Ֆրանսիայի հրապարակ, որտեղ պատահաբար ընթանում է հանրահավաք, ու այդպես ինձ թվում է կարիք չկա, չէ, ասելու, որ հիմա Արտուրի ընկերուհին հենց հիմա, հենց այստեղ ձեր կողքին կանգնած ամենաբարձրագորալու միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, պայքար, հաղթանակ, ու հա, ասել էր, որ ինչի գնամ դասի, եթե իմ շատ դասախոսներ ու շատ-շատ խելացի մարդիկ այստեղ են կանգնած իմ կողքին, ու իր կուրսեցիների հետ է արդեն գալիս պայքարի սիրուններին ծանոթացնելու ու շատ-շատ խելացի մարդկանց հետ շփվելու, եկեք մի հատ բոլորով ծափահարենք պայքարի դուրս եկած խելացի, հայրենիքի արժեքը գիտակցող անհատներին։ Մամ, հուսով եմ, որ երբ ինձ հաջորդ անգամ զանգես, հարցնելու համար, թե ոնց եմ, կասես, ապրես արևս, այ որ էրով խոսելը տել չլիներ, իսկական հրետոր կդառնայիր, ու հա, կավելացնես այն գաղափարախոսությունը, որով դու ինձ մեծացրել ու դաստիրակել ես մանկուց, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում! Երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում! Ժողովուրդ, ուզում եմ ելույթս ամփոփել ու ամփոփելու համար ինձ ձեր օգնությունն է, ճիշտ ասած, պետք։ Պիտի բոլորով, ամբողջ հրապարակով գոռանք աշխարհի ամենասիրուն բառը, որը ունի ընդամենը 5 տարի. Արցախ! Արցախ! Արցախ!